Տիգրան Մեծը ուներ տարբեր որդիներ, եւ այս որդիներից առաջինները, ավագները, դեռևս իր գահակալության շրջանում դրսևորել են դավաճանական ընթացք, փորձել են գրավել Տիգրան II-ի գահը, եւ այս հարցում եղել է միշտ արտաքին միջամտություն։ Դեռևս 20-րդ դարի սկզբին հետազոտողների զգալի մասը այն կարծիքին է հանգել, որ Տիգրան կրտսերը, Տիգրան Մեծի որդիներից Տիգրան կրտսերը եղել է Միհրդատ Պոնտացու թոռը, այսինքն դինաստիական ամուսնության արդյունքում Քրիստոսից առաջ 94 թվականին Տիգրան Մեծը, երբ դաշինք է կնքել Միհրդատ Եվպատորի հետ, նրանց այս դաշինքի ամրապնդման համար եղել է դինաստիական ամուսնություն եւ Տիգրան Մեծն ամուսնացել է Պոնտոսի արքայադուստր Կլեոպատրայի հետ։ Եւ այն, որ Քրիստոսից առաջ 69-ից 66 թվականների հռոմեական պատերազմում Տիգրան կրտսերի գործողությունների վրա մեծապես ազդում էր հենց Միհրդատ Եվպատորը, մասնագետները բացատրել են նրանով, որ փաստորեն ցանկանում էր Պոնտոսի թագավորը իր դաշնակցին Տիգրան Մեծին գահից հեռացնել, նրա փոխարեն նրա որդուն, փաստորեն իր թոռանը դարձնել թագավոր եւ նրա միջոցով ազդել Հայաստանի քաղաքական որոշումների վրա շատ ավելի լուրջ ձևով եւ փաստացի Հայաստանի ռեսուրսները ծառայեցնել Հռոմի դեմ պատերազմին։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։